Սիրելիներս, հիմա գեղեցիկ վիդեո ենք նկարահանելու, բայց ուզեցի մի հատ էսպես էլ ցույց տամ իմ հրաշք աղջկաս տեսքը, իրա գեղեցիկ նվերները և սա էլ իմ ծաղկեփունջը, որը որ գեղեցիկ մնացել ա, ոչինչ չի եղել այս քանի օրերի ընթացքում։ Շատ սիրուն եք բոլորդ, այ սենց միասին ծաղիկներով իմ աղջիկը իրա նվերով, տուփով նայում։ Հիմա մենք միասին կբացենք և հերթով ցույց կտանք, թե ինքը ինչ ա ստացել իրա ծննդյանը նվեր, որը որ չկարողացանք վիդեոյի մեջ նորմալ ցույց տալ, որովհետև հեսա այնտեղ կպատմենք ինչու։ Դե ինչ, միացեք մեզ Instagram-ում և YouTube-ում և եկեք տեսնենք, թե ինչ նվերներ ա ստացել Սոնան իրա ծննդյան 10 ամյակին։ Գնացինք, կսպասենք բոլորիդ ակտիվությանը։ Ողջույն, սիրելիներս։ Ողջույն բոլորին։ Այսօր Սոնայի ծննդյան երկրորդ թե երրորդ օրն ա արդեն անցել ա, բայց մենք ցանկացանք կիսվել ձեզ հետ, նաև այսպես, քանի որ Սոնաս ուզեցավ ցույց տար համ իր նվերները, համ այն մեր կողմից ստացած անակնկալը, որը վիդեոյում այդպես էլ շատ լավ չերևաց և շատ լավ կազմակերպված չերևաց ինչի համար։ Հիմա երկու բառով ասեմ ու անցնեմ առաջ։ Սիրելիներս, էս ամեն ինչը մենք պատրաստել էինք Սոնայի համար, շատ սիրուն ձևով, շատ սիրուն անակնկալ էինք որոշել անեինք հենց տորթը փչելու ընթացքում, սակայն չգիտես ինչու, իմ մտքից դուրս ա եկել լրիվ, որ ես իմ աղջկան էն ամենակարևոր պահին տորթը փչելու հայրիկի հետ որոշել էինք անակնկալ նվերը անել և նկարել, մենք երկուսս էլ մոռանում ենք ու չենք անում հենց այդ պահին անակնկալը։ Հետո արդեն որ ուզում էինք, շատ քիչ էր մնացել դուրս գալ, ես մեքենայի բեռնախցիկը բացում եմ, որ վերցնեմ այնտեղից ինչ-որ մի բան կար վերցնելու ու ես տեսնում եմ նվերը։ Մի հուզվել եմ, մի լացում եմ, մի ողբս կապել եմ, սենց ասած, որ ես չեմ նվիրել իմ աղջկան էն ամենագեղեցիկ անակնկալը, որ իմ աղջիկը այդ պահին տորթը փչելուց պետք ա ստանար իմ ու հայրիկի կողմից։ Մի խոսքով հուզմունքս ու անհանգստությունս խառնվել էր իրար, բայց հավաքվում ենք բոլորով այնտեղ իրար գլխի, որոշում ենք ուրիշ ձև կազմակերպենք, որը դուք արդեն տեսաք վլոգում, մի քիչ խառնաշփոթ, մի քիչ խառը իրավիճակ, մի խոսքով։ Այսօր ուրեմն Սոնայիս հետ կնկարահանենք, թող մոտիկից ցույց տա իր անակնկալները։ Սոնան նվեր ա ստացել ոչ միայն իմ ու հայրիկի կողմից, նվեր ա ստացել իր կողքում դրված, հեսա ինքը ցույց կտա, իմ սկեսուրի հարևանի, իրա տատիկի հարևանուհու կողմից, Անուշ տատիկի կողմից։ Ես անձամբ շատ-շատ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել իրան, իրա ուշադրության համար, շատ զգացված եմ նման վերաբերմունքի համար, Անուշ տոտա ջան, շնորհակալ եմ անչափ շատ, էսպես եթե կլսեք, եթե չէ, մի օր անպայման կտեսնեմ և իմ շնորհակալությունը կհայտնեմ ձեզ։ Սոնային գեղեցիկ նվեր ա ուղարկել, այնտեղ կա նաև իրա տատիկի կողմից արած նվերները, ու շնորհակալ եմ, նվերը դեյրա ա, ինչ-որ շորիկ ա, բայց բանը, շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր իմ հյուրերին նվերների համար, սիրելիներս, անչափ շնորհակալ եմ, նվերները բոլորը գումարի տեսքով էին, բոլորին անչափ շնորհակալ եմ։ Քեռին էլ, պապիկենք էլ, մի խոսքով, Նորո հոպարենք էլ, Անո հորքուրենք էլ, Անիս էլ, մարդու չմոռացա, Սոն։ Այդ մեր ամենամոտիկ մտերիմ հարազատներով հավաքվել էինք, նշեցինք, ուզում եմ ասել, սիրելիներս, բոլորիցդ շատ շնորհակալ եմ նվերների համար, անչափ շնորհակալ եմ։ Սոնայի երազանքն էլ էր դա, որ ինքը իրան քեռին էլ էր, քեռակինն էլ էր հարցրել, այն որ ամենամտերիմ հարազատները, որ հարցնում են, որ երեխային ինչ ա անհրաժեշտ, իմ Սոնան միշտ, ես իրան բացանոշկաները գնելուց է ասեցի, որ ինքը երազանք ունի ու կասա ուզում հավաքի ու էսպես, ոնց որ զուգադիպել էր, ովքեր էլ որ չէին հարցրել, գումար էին էլի բերել։ Արի Սոնա ջան, ցույց տուր քո նվերները պապայի ու մամայի կողմից։ Ու ասեմ, այս գեղեցիկ դեյրան ես վերցրել էի հատուկ այնտեղ, որ ինքը պետքա հագներ, որ այս տուփը հարմարացրել էի դրա հետ, որ բացեր, ոչինչ չի լինում, ոչինչ, Սոն ջան, հիմա բացի։ Մաման մի քիչ խառներ։ Երկու, երեք։ Ահա, այնտեղ ով տեսել ա, ով էլ չի տեսել արդեն, Այսպես գեղեցիկ փաթեթավորված էր։ Սոնա, ցույց տուր, արդեն Սոնային քաղաքից չեխոլ ենք վերցրել։ Չխոլ է։ Ու էս իմ երազանքն էր, որ ես չէի սպասում, ունտեղ երջանկությունից լացել եմ։ Այն որ ես երազում էի սրա մասին ու անսպասելի էր իմ համար, որ գիտեմ, որ ինձ առանց նվեր չէին թողի, բայց չէի սպասում, որ էս կլիներ։ Դե ինչ, սիրուն իմ հեռախոսը։ Վարդագույնը շատ սիրուն է, այո, ուղղակի կադրը ցույց չի տալիս։ Իմ աղջիկը պատյանն էլ իրա սրտով, իրա ուզած գույնով ընտրել է, ուրախությունով վայելես, բալես։ Ապրեք շատ։ Ահա, հիմա էլ Շատ սիրում եմ ձեզ, մամ ջան, ապրեք շատ, որ դուք իմ ամեն մի երազանք կատարում եք։ Ապրես շատ, պապ ջան, ապրեք դուք երկուսը։ Ապրես, բալես։ Շատ սիրում եմ, ուրախ եմ, որ դուք իմ ծնողներն եք։ Ապրես, մեռնեմ քեզ։ Իմ աղջիկը էս խոսքերը առանց կամերայի մեզ արդեն ասել է։ Մենք էլ շնորհակալ ենք Աստծուն, որ ձեր նման հրաշք երկու հատ ձագուկ ունենք, մենք հպարտ ենք, շնորհակալ ենք։ Աստված թող ձեզ միշտ պահապան լինի, բալես։ Բոլորս միշտ։ Ու մեկ էլ առաջին բանը, որ ես տեսա, սա է։ Ասաց, Մամա հատուկ էի խաբս էր դրել։ Հատուկ էին դրել դիմացը, որ ես չտեսնեի հեռախոսը, հեռախոսն էլ տակն էին դրել։ Առաջինը դինամիկս տեսա, որը էլի շատ լավն է ու շատ լավ է աշխատում։ Սոն, բայց դու սրա մասին էլ ես, չէ՞, երազում, որ ուզեցել ես։ Հա, ես այն ժամանակ այնքան էի ասում դինամիկ եմ ուզում, որ երգ լսեմ, ու ես երգ լսել շատ եմ սիրում։ Սա էլ իմ դինամիկը։ Շատ սիրուն է։ Շատ սիրուն է։ Իմ բալեն հիմա սաղ օրը երգ ա լսում։ Ես մի քիչ առաջ էլ էի լսում, ճիշտ ասած։ Շնորհավոր, ուրախ օգտագործես, բալես, առողջ, ուրախ։ Ապրես, մամ ջան։ Սա ուրեմն իմ ծնողների կողմից նվեր էր, իրանք հեռախոսը ուրեմն դրել էին էս ամենատակը, դինամիկը երեսին։ Ու բացեցի, տեսա դինամիկը ու շատ ուրախացա։ Պապայիս եմ նայում, մեկ է ասում է, հələ փորփրի, կարող է էլի բան գտնես։ Գտնում եմ, սենց նայում եմ, ես արդեն հասկանում եմ, որ հեռախոսը, ու շատ ուրախացա, սենց զարմացած նայում եմ ու սկսում եմ արագ-արագ բացել։ Արագ-արագ բացել ու երջանկությունից լացում եմ։ Ու ես շատ էի ուրախացել ու չէի սպասում, որ երազանքս կկատարվի։ Ու Սոնա ասա, որ տորտը փչելուց հենց այդ Հա, ճիշտ է։ Տորտը փչելուց ես երազանքս էի պահել, որ հեռախոս եմ ուզում ունենամ։ Ու ճիշտ է, ինչքան էլ որ երեխեքը խանգարում էին, բայց ես օրոք սենց պահեցի երազանքս։ Հասցրեցիր, Սոնա։ Ու մեկ էլ երազանքս կատարվեց։ Վայ, վերջն է, ասում է երեխեքը։ Ինչքան էլ որ խանգարում էին, ես արագ պահեցի։ Ճիշտ է, անդե մի պահ ասում է, երեխեք, թողեք գոնե երազանք պահ։ Թողեք երազանքս պահեմ։ Վայ, Սոն ջան։ Դե ինչ, ես իրոք շատ ուրախացա, ես ուրախությունից լացեցի, որ ստացա իմ երազանքները։ Դե ինչ, շատ երջանիկ եմ, որ ստացել եմ, ու շատ երջանիկ եմ, որ դուք իմ ծնողներն եք։ Ապրես, բալես, մենք էլ ենք երջանիկ, ապրես սիրտս։ Դե հիմա դիր Անուշ տատի նվերներն էլ բացենք։ Անուշ տատի։ Դե հիմա Անուշ տատիկի նվերներն էլ բացի։ Բացի, բալես։ Դե ինչ, սկսեցինք։ Ուրեմն սա իրանց ուղարկած վերխն է, շատ սիրուն է։ Շատ սիրուն է։ Իմ սիրած գույնն է։ Անուշ տատիկի ուղարկածն է սա։ Անուշ տատիկի ուղարկածն է սա, այո։ Դիր ընդեղ կծալեմ հետո ես, բալես։ Այո, շատ սիրուն է, իսկ Սոնայի հագով է։ Ուղարկել է այսպիսի համեղ կոնֆետներ։ Այո, շատ համեղ կոնֆետներ։ Սոնան հասցրել է ահագին ուտել վրայից, ապրի Անուշ տատին, շատ լավն էր։ Եվ իրանք ուղարկել են այսպիսի գեղեցիկ փազլ, որը 300 հատ է։ Նայեք ինչ փազլ է, 300 հատանոց, սա անպայման կհավաքենք, շատ գեղեցիկ է։ Շատ գեղեցիկ է, անպայման կհավաքենք։ Դե մեկ էլ այս շատ շնորհակալ եմ, որ դուք չեք մոռացել ու իմ ծնունդի օրը հիշել եք ու ինձ նվերներ եք սիրուն ուղարկել, ապրեք շատ, ձեզ էլ եմ պաչիկներ ուղարկում ու սրտի։ Այո, շատ-շատ զգացված ենք, շատ շնորհակալ ենք, որ ուշադրություն ա դարձրել, երեխային շնորհավորել այս տեսքով, անչափ շնորհակալ ենք գեղեցիկ նվերների համար և այս գեղեցիկ ուշադրության համար, անչափ շնորհակալ և զգացված եմ, Անուշ տոտա ջան։ Անչափ շնորհակալ ենք, այո։ Եվ այստեղ տատիկ ենք սենց շորիկ առել։ Հələ բացի, բալես։ Ահա, այս տեսքն ունի։ Բաց անուշկաներիդ գույնին է։ Հա։ Շատ սիրուն գույն է, շատ նուրբ։ Հա, տենց է ճիշտը, բալես։ Էն սիրուն բացվածքը մեջքի հետևում է։ Շատ գեղեցիկ։ գեղեցիկ է։ Շատ սիրուն շորիկ է, Սոնայի սիրած գույնն է, Սոնայի սիրած բանը, գույներն է, իրա բասանոշկաների հետ կգնա, հələ շրջի հետևն էլ թող։ Հետևն էլ այս Այսենց սիրուն բացվածք ունի, շատ սիրուն է, շնորհակալություն նաև տատիկին, շնորհակալություն նաև բոլորին, ովքեր որ սիրուն գեղեցիկ նվերներ են արել իմ աղջկան, ասեցի ինչպես գումարի տեսքով բոլորը նվիրել են իմ աղջկան նվերներ։ Ապրեք շատ, բոլորիդ շատ շնորհակալ եմ, բոլորիդ գրկում ու պաչում եմ։ Եվ ես էլ կասեմ հավաքում, որ ուրիշ նպատակ էլ ունեմ ու հուսով եմ, որ դա էլ անպայման կկատարվի։ Տա Աստված կատարվի, բալես, տա Աստված քո բոլոր, քո կյանքում, քո բոլոր երազանքները կատարվեն, Սոնա ջան։ Իմ ու պապայի երազանքը, ցանկությունը, երջանկությունը, հպարտությունը ձեր ամենալավ լինելն է, քո ու ապերի կյանքս։ Մենք էլ ձեզանից անպակաս, թող Աստված պահի բոլորիս, այո։ Ապրեք շատ։ Այո, շնորհակալ ենք նաև, որ ունենք շատ լավ հարազատներ, բարեկամներ, շատ լավ ընկերներ, ովքեր որ ազնիվ, մաքուր, բարի սրտով մեր կողքին ենք։ Մենք գիտենք, ովքեր են մեր լավ, մեր բարի, մեր լավը կամեցող, մեր հետ ազնիվ, մեր մաքուր ու բարի ընկերներն ու հարազատները։ Սիրում ենք բոլորիդ, Աստված օրհնի բոլորիդ, շնորհակալ ենք բոլորիդ գեղեցիկ օրվա համար, ձեր ներկայության համար, գեղեցիկ նվերների համար, շատ հրաշալի անցավ։ Սոն, լավ անցավ ծնունդդ։ Այո, շատ լավ անցավ։ Քո սրտով էր։ Այո։ Այո, այո, բոլորը իրա սրտով էր, բոլորը մեր սրտով էր։ Մենք էլ ենք շատ ուրախ ու հպարտ, որ այդպես շատ հավես լավ բան էինք կազմակերպել, կազմակերպել էինք սիրով մեր հարազատների, մեր մտերիմների համար, որպեսզի ունենային գեղեցիկ օր, ամեն ինչ արվել է սիրով ու հաճույքով։ Ունեցանք գեղեցիկ օր, իմ բալի 10-ամյակն էր, ամեն տարի 10-ամյակ չենք նշում, կլոր թիվ էր, հավեսով նշեցինք, արեցինք, դա էլ այդպես անցավ։ Փառք Տիրոջը, որ Աստված միշտ մեր կողքին է, շնորհակալ ենք Աստծուն մեր ամեն ինչի համար։ Պաչիկներ բոլորիդ, սրտիկներ բոլորիդ, կհանդիպենք մնացած վլոգներում, մենք դեռ էս մի քանի օրը վլոգները ուշացնում ենք, ծննդյան ոնց որ բանի տակ ենք, մի քիչ որ սենց դասավորվել, տեղավորվել, մի խոսքով հասկանում եք, բայց ամեն ինչ շատ լավ է, փառք Աստծո։ Դե ինչ, հաջողություն բոլորիդ, կհանդիպենք։ Շատ խոսեցի, մոռացա այս հրաշքների վերջնական տեսքը ցույց տամ։ Անիիս էլ շնորհակալություն հայտնեմ այս հրաշքների համար, սրտիկս։ Անիս էլ շատ լավ ուրախացավ, Սոնայիս հետ շատ լավ ժամանակ անցկացրեցին։ Այսենց հավեսով սիրուն օր ունեցանք։ Դե ինչ, լավ մնացեք բոլորդ, սիրում եմ բոլորիդ շատ։ Այ հիմա հաջողություն, ակտիվ եղեք, սիրելիներս, եկեք էս լավ սիրուն ալիքը տարածենք, եկեք շատանանք, լայքեր դրեք, կոմենտ դրեք, բաժանորդագրվեք ու տարածեք ալիքս։ Սիրում եմ շատ բոլորիդ։